Եթե եկող կիրակի լինեին խորհրդարանական ընտրություններում, կընտրեիք։ Նիկոլ Փաշինյան։ Քեզ։ Ընտրությունները չեն ասում, դա գաղտնի։ Իմ թեկնածուին։ Հա, ո՞վ է ձեր թեկնածուն։ Իմ ընկերը, ում ճանաչում եմ։ Եկեք չասեմ, դա իմ սահմանադրական իրավունք։ Հա, չէ, կներեք։ Ոչ մեկին։ Ոչ մեկին։ Որը կընտրեի եւ Փաշինյանին, եւ Կարապետյանին։ Չլինի երկու ընտրություն։ Դեռ չեմ որոշել։ Ով կուզէ թող նստի, մինակ մենք լաւ ապրենք։ Ոչ, ոչ մին։ Չեք որոշել դեռ։ Ավելի շատ Սամվել Կարապետյանին կնախընտրեի, բացատրեմ ինչու, որովհետև ինքը տեսած մարդ է։ Դժվարանում եմ ասեմ անկեղծ, այնքան բացասական բաներ եմ կարդում, որ արդեն ինքս էլ չեմ կարողանում որոշ ինչ-որ բանի գալ։ Անուն չէր, Փաշինյան։ Դա գաղտնի է։ Թույլ տվեք չարտահայտվել։